1860 քանի թվի սարքած։ Գերակաշարժ ճանաչենք, ձեզնից գնենք։ Այդ մեկին շատ համաձայն եմ, որովհետև իսկապես, եթե նույնիսկ ինչ-որ մասով պետությունը վերցնի, ոչ մի բան չեք շահելու, ոչ ես, ոչ դու։ Այո։ Եթե ճիշտ ներկայացնենք, 100% կարելի է կանենք։ Մենք մոդելի մեջ հենց Չէ, այդպես տասնքին։ էլ Դեք դες համար էլ ավելի լավ, երկրորդ շունչ կստանա։ Ես դիտմամբ քանդել չեմ տվել ինչ-որ վերանորոգելու, որ հանգարց չփոխեն ձևը։ Բարով եք եկել։ Աստու բան։ Ոնց եք։ Հուշարձանի տարածքը էսա պատը։ Միջեն։ Դա դումա հետո։ Բարև ձեզ։ Լավ եք երեք։ Համեցեք եւ Որ ասում եմ, մեր երկիրը, մեր քաղաքը նորմալ չգիտեն, չեն հավատում։ Չեն հավատում։ Մտածում ենք, ասում ենք, կոնդում ներդրումներ անենք, այս ճանապարհները սարքենք, ջուր։ Լավ Բայց ուզում ենք հուշարձաններն են գերակաշարժ ճանաչենք, ինչ կարծիք եք։ Թե չէ։ Դուք ներդրում կանեք։ Այսինքն, բայց դա հետո։ Հիմա ձեր աշխատումը այն որ փլուզման եզրին է, չէ՞։ Օրինակ ներքևի տանտերը ասում է վերցրեք, ես չեմ անելու։ Դեսի նորմալ վիճակ է։ Եթե դուք բիզնես եք անում, ավելի լավ, արեք, հետագայում դուք ներդրում անեք, ուրիշը չարեք։ Բայց եթե ուզենաք, դուք ասենք ուզենաք, ասեք գերակաշարժ ճանաչեք, վերցրեք, այդ էլ կա։ Բայց եթե ուզենաք մնաք, այդ ու։ Մեկը մի տարում ոնց է չեմ մոռացել։ Ողջույն ժողովուրդ։ Ալանը կարվել ընդհանուր Չգիտեի, որ այսքան սրճարան, ռեստորան կա։ Այս 2 տարի է բան վարշավեց։ Հա, նոր է։ Բոլորը 5 տարի մաքսիմում։ Սա մեր բակն է այս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բայց լավ տեղեր իմացանք։ Այս ծիրանը լավ չի, հա բերքը այս տարի։ Անցյալ տարի էր լավ։ Բայց այնա, յոլա կտանի։ Հա, խաղել ենք, հենա, հեսա կորյա։ Խաղել է։ Ցոկոլը խաղել է։ Թողուլ չէ, իրա։ Հասել է արդեն։ Պան Փաշինյան մարտարել է ձեր։ Հեսա ձերնեկալն է ստեղի։ Ուզա այմեն տեկարի։ Ոնց է։ Պետությունը կարնի, եթե վաճառի։ Հա, կվաճառենք։ Ուզում եք նորմալ երեխեքի հետ գոնե գան ասեն դուք парքին ապրեք, պարոն Փաշինյան ջան, չէ՞։ Չկա, այնա նոր ցույց տվեց պարոն Ամինյանը։ Բիզնես է կանում, բայց լավ, եթե ուզում եք։ Բիզնեսը հետ է կվաճառեք։ Վայ, բարև։ Հա, իլի վարչապետ ջան, ով չէ կոնդեցիներ, տուն են ստացել կամ փող են ստացել, վտարեք, հանեք։ Հենց իմ մեկը իմա, արի։ Մեկին բակի։ Ձեզ է պետք վտարել։ Պետք է վտարեք, որ պետք է իրանը կվտարեք։ Բա ում։ Փողարի։ Ճիշտ է, իրար գործը Հիմա լսեք, վտարում եմ։ Ուրեմն իմ բակի բնակիչը Լուսինե եւ Գեգամ Խաչատրյանն է, Խաչատրյանի դոկտորն է, ովքեր պետությունից ստացել է իրանց մյուս եղբայր աջակցող 3 սենյականով, տատիկը դստել է 1 սենյական Գրիգոր Սավոչյան կենտրոնում։ Իրանք ստացել են Դավիթ Հաշեն 3 սենյականից։ Հիմա այն տունը քանի կար վարձով են տալի փող դատարանները մեզ քաշել։ Հիմա է ծախելա։ Ինչ են դատարանները ձեզ քաշտարան։ Մեր հիմքերով իրանք ուզում են տիրանան նորից մեր հայացք։ Ու մեր փաստաթղթեր։ Ես այս դոկումենտները սաղ պահել են։ Դե բայց դատական գործ չի։ Դատական գործ ինչ դատական, բայց ապրում ով է հսարվում քաղաքապետարան, կադաստր։ Այդ ոնց է նրանց տալիս է փաստաթղթեր, սաղի անունները տալիս են։ Քաղաքապետարան ես չեմ։ Դե խնդրում եմ ձեզ, որ դուք հրամայեք, որ դուք կադաստրը ձերն է, որ դուք հրամայեք հանձնարարական տակ, հանեն Մեհեր Սարգսյանի, Սուրեն Սարգսյանի փաստաթղթերը բոլորը։ Դե ինչ էիր ասում, բարալի ոնց էիր ասում։ Մի վարկյան ներողությունս ոնց է։ Մենք գնանք դու միջև կգտնես։ Չէ, բանը, կամերան չէ, շո, բանը կարում եմ։
Ուսան նաև Երևանի քաղաքային մշակույթի համար։ Ուսումնասիրության դու տղաների հետ այստեղ ապրում։ Այդ գիրքը, որը Մեզ նվիրել են սա։ այս մեր նկարներն են, մեր լուսամուտներն են, մեր Հիմական ես լուսամուտները։ Սրանք այս սա է մերը, այսի կողքի բակն է սրանք։ Բայց կան թե չէ։ Հիմա կողքի բակն է։ Ինչ է բիզնես չեք նույնպես չեմ հասկանում։ չենք մտածել։ Բայց այս sense հարստություն ունի ախր։ Մենակ ես չի Մենակ ես տեսնելու համար ասենք Եվ տարածություն տոմս վաճառեք, ձեր ընտանիքի Շատ են գալ, տուրիստները շատ ֆիլմեր են տվել։ Այստեղ եմ, ես իմի տանն եմ, ես որ տուրիստ է գալի, ես տուն եմ, ընդունում եմ, ջանֆեմ։ չունեք դրա, Չէ, մի քիչ բան ունենք, չէ։ ասենք օրինակ կարելի է լուծում գտնել, որ այս պատը եւ այլն ավելի լավ էր եւ այլն, այն ծառը խանգարում։ Հա, ճիշտ ասած, ուզում ենք պրոստը ափսոսում եմ։ Նույնիսկ այս կախած բաներն են խանգարում, իրան կարելի է մաքրել մի քիչ։ Փորձել եմ մաքրեմ, չի ստացվում, բավական վարչապետ։ Ինչ որ ինքը սպիտակ չգիտեմ, ինչ նյութ է այս։ Որովհետեւ ինքը, ասենք այս Բայց մի ժամանակ հական որ հուշարձանան նախարարության հետ որ համագործակցեք, մասնագետներ կան։ մեծ սիրով։ Այո, ասեցի չի։ Կարող է նախագիծը բերում եք հաստատվի, դա ձեզ էլ է ձեր տալի, որտեղ դուք որ բան անեք, իր արժեքը հուշարձան ափսոսա կկործնեք։ Իսկ երբ որ նախարարության հետ անեք, նաև ձեր ունեցվածքը արժեքը դրանով էականորեն կավելանա։ Նախ դռները չեք կողմնալ։ Այո։ Որտե՞ղ դուսանություն։ Ժողովուրդ ջան, ես քանի որ sense չնախատեսված բան է, ես ուղղակի ուզում եմ ձեզ լուսաբանեմ մեր այսօրվա այցի առիթը եւ նպատակը։ Գիտեք, որ արդեն տասնյակ տարիներով կոնդի հետ կապված ծրագրեր են քննարկվում, թե ինչ անենք, ոնց անենք, ներդրումային ծրագիր, գերակաշահ եւ այլն եւ այլն։ Հիմա մենք եկել ենք իմ կարծիքով մի հատ հետաքրքիր լուծման, որ իմ կարծիքով ձեզ ամենաշատը դուր կգա։ Մենք կոնդի փողոցները, ենթակառուցվածքը, ջուր, կոյուղի եւ այլն եւ փողոցների վերիշեր, լուսավորություն, հնարավորինս պատմական բովանդակությանը համապատասխան պետությունը համայնքը մեր իրար հետ ներդրում անենք, այդ համատեքստում կոնդը կդառնա գրավիչ պոտենցիալ ներդրողների համար, մարդիկ ով որ կուզենան իրանք տներում, տարածքներում ներդրումներ կանեն, բիզնես կսկսեն, ով որ չի ուզենա, ուրիշ մարդը կգա առաջարկ կանի, այսինքն պետությունը տեղ գործ չի ունենա։ Տիկինը, որ այս տան սեփականատերն է, ասեց, որ ինքը Լոս Անջելեսում է ապրում, եւ հիմա մտադիր է գա եւ վերադառնա ստեղ եւ սկսի աշխատել։ Եվ տենց օրինակներ կլինեն, իսկ թվում է դա լավ լուծում է, որը նաև բոլորիդ համար եւ ձեր երեխաների, ձեր ընտանիքների համար հնարավորություն է բարեկեցության նոր աստիճանի բարձրանալ։ Դե ամենակարևոր նրբություն կոնդի մասին օրենք ենք ընդունելու, որ իմաստելնելու է այս, որ դուք էլ սեփականատերերն եք, ինչ անելու լինի պետք է համաձայնեցնի, որովհետեւ պատմամշակութային միջավայր ենք ձևավորում։ Արդեն պետք է ամեն ինչը, ամեն բորջուրը, ամեն քարը, ամեն պատուհանը, ամեն դուռը եւ այլն արդեն իրար հետ համագործակցված անենք, դրա արդյունքում ձեր բոլորի ունեցվածքի արժեքը թանկանալու է, ոչ թե սա շատ կարևոր նյուանս է, ստեղ իսկապես շատ մեծ պոտենցիալ կապիտալ կա կուտակված եւ մենք ուզում ենք օգնենք, որ այսքան տարի sense դժվար պայմաններում եք ապրել, ուզում ենք հիմա նոր հեռանկարներ բացենք եւ դա այսօրվա այդ ինձ համոզեց, որ դա իրականանալ է։ Եվ վերջին նյուանս, այս ինչ որ ասեցի, ես մի րոպեում ասեցի, բայց դա շատ երկար բարդ process է։ Ես նոր տիկնոջը ասեցի, ինչ չլինի, մի ամիս հետո փողոցում տենակ, ասեք, բա եկաք բան խոստացաք, ոչ մի բան չեղա։ Այսինքն հիմա մենք պետք է սկսենք process-ը եւ մի փուլով էլ չենք կարող անել։ Կտոր քաղաքապետարանը եւ քաղաքաշինության կոմիտեն կորոշեն տակտիկան, որ կողմից ենք սկսում, որ կողմից ենք ավարտում։ Ուրախ եմ, որ այս լուծմանն ենք եկել, ով ինչ ունի թողում ենք իրեն։ Ենթակառուցվածքները սարքում ենք, ասում ենք, եթե մեկ կողքից կգա առաջարկ կանի, դուք որոշեք, համաձայնվում եք թե չէ։ Համաձայնեք, չեք համաձայն, չեք համաձայն։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, ասեմ պետք է գնամ։